դիտենք Ֆոր Բոյարի հերթական պայքարը եւ այժմ այսօրվա թիմը հավաքված է մեր տեղավորում եւ հաճույքով շփվենք նրանց հետ, զրուցենք, տեսնենք նրանց զգացմունքները, ինչպես են նրանց տրամադրությունը եւ արդեն հետագայում խաղը կդիտենք, այնուհետեւ կքննարկենք նաեւ խաղը։ Կարճ կքննարկենք բնականաբար խաղը, ես էլ եմ բոլորին ողջունում, այսօր եւս մեկ հերթական պայքարն է լինելու մեր եթերում, շատ շուտով, մի քանի րոպեից, եւ կտեսնենք մեր մասնակիցները այսօր ինչ հաջողությունների են հասնելու, նրանք այսօր այստեղ են, Միշոն է բացակայում, Միշոն հարգելի պատճառներով նա համերգի է, չկարողացավ ուղղակի գալ, իսկ Նազենին, Արամեն Շպրոտը եւ Լուիզան այստեղ են, բարև ձեզ, տղաներ եւ աղջիկներ։ Բարի երեկո։ Ինչպե՞ս եք։ Հրաշալի։ Ասեմ ձեզ, հարգելի հեռուստատեսներ, որ այսօրվա խաղը կրկին առանձնանալու է իր հետաքրքրությամբ, որովհետև շատ տարօրինակ դեպքեր են տեղի ունենալու այս խաղի ժամանակ նույնպես։ Բնականաբար մենք փակագծերը այդքան չենք բացի, բայց այնուամենայնիվ մի քանի փոքրիկ այսպիսի գաղտնիքներ ձեզ կասենք, երևի չէ, ասենք, բայց չասենք ով ինչ արեց։ Ամեն դեպքում եւ եւս մեկ անգամ ես ուզում եմ մեր հեռուստատեսներին ասել, շատ են դրա մասին խոսում Լուիզա փողոցում։ Ինչ տեսնում հարցում են, ասում են ինչի օրինակ ահանելու կով չէր, ինչու բար չէին պահում այդ բարը գտնում, գնում այդ տարերի վրա կանգնում, ես եւս մեկ անգամ ուզում եմ մեր հեռուստատեսներին ասեմ, որ լատինական էին տարերը, լատինական տարերը էին եւ շատ բարդ էր, որովհետեւ մի տարը անընդհատ կրկնվում էր, կարող էր մի քանի հատ լինել եւ էլի դժվար էր մեզ այդ տարերը գտնել, ինքը իրենով հանելուկ էր, անպայման չէր, որ բար գտնեինք, դա նույնպես բարդ էր, հարգելի հեռուստատեսներ, այնպես չի, որ մենք ասենք ինտելեկտից թույլ էինք եւ մեր համար տարեր էին միայն ընտրել, ուղղակի սկզբունքը նույնն էր, ուղղակի գաղտնաբարի փոխարեն գաղտնատարեր էին, գաղտնատարեր էին եւ մենք նաեւ չուզեցինք 36 հատ բուֆե քար տանել վրան հայերեն տարերը եւ որոշեցինք ամեն դեպքում լատինականով տարերով։ Արամե, հարցնում, գիտեք, ահա թեկոս Արամե, քեզ հարցնեմ, շատ են հետաքրքրվում նաեւ, արդյոք դուք կոնկրետ սենյակը մտնելուց առաջ գիտեք ինչպես պետք է անցնեք փորձությունը, կոնկրետ ձեզ նախորոք ասում են, թե ով որ սենյակը պետք է մտնի եւ ինչ փորձություն անցնի։ Երանի չէ՞ ասեին։ Չէ, նման բան չկա, ոչ մեկ չգիտի, նախորոք ոչ մեկին ոչ մի բան չեն ասում, որովհետեւ եթե ասեն, երևի թե նախորդ պատրաստվելը փորձությանը ինքը արդեն հեշտանում է փորձությունը։ Երբ որ դու մտնում ես սենյակ, ամենակարևորը Ֆորդ Բոյարում մենք պարզեցինք ընկերներով, որ առաջին հերթին հասկանալ խնդիրը, թե դու ինչ պետք է անես, գտնես բանալին ու հասկանաս ինչ պետք է անես, նոր անցնես գործի։ Այդքան բարդ չէ այդ process-ը, ինչքան որ խնդիրը հասկանալը, որովհետև իրոք շատ բարդ է մտնում ես, օրինակ ես կան փորձություններ, որ մտել եմ, սկսել եմ ուրիշ բանից, մտածելով որ այդպես պետք է անեմ, բայց հետո նոր խնդիրը հասկացա։ Ասեմ, որ նաև Արամեն այսօր թեթև կթրճվի շատ շուտով եթերում, բայց դրա մասին արդեն մի փոքր ավելի ուշ, հեռու չգնաք, շատ շուտով սկսվելու է Նազենի։ Անցյալ ձեր խաղը դիտելով մենք վախեցանք, մտածելով որ ձեր հաջորդ խաղի ժամանակ նույնպես բարդությունները շատ կլինեն, իհարկե գիտենք որ Ամրոսն է մեղավոր, բայց չէ, ես ասեմ, մեղավորներ ստացան, երբ որ խնդիրը կատարված չէ, չկան, բայց կա այսպիսի բան, կա ֆիզիկական ուժ եւ կան անհաղթահարելի երևույթներ, որոնք չեմ կարողանալ, որովհետեւ իմ ֆիզիկական ուժից վեր է դա, եւ այնտեղ բոլորը, ամենայն դեպս օբյեկտիվ մարդիկ, ովքեր դիտել են, հասկացան, որ նույն պարկերի հետ կապված խնդիրը, որ ընդհանրապես մեզ չէր բացատրվել, ավելի բոյով, ուժեղ եւ տղամարդու գործեր, իսկ որոշ բաներ կան, որ պետք է հաղթահարել զուտ ֆիզիկական ուժով։ Այս խաղում ես փորձել եմ անել մաքսիմումը, ինչ որ հնարավոր է եւ ոչ, հիմա հուսով եմ խիստ չեն դատի, բանալի վերցրել եմ։ Բանալի վերցրել ես, թե ինչպես, դա արդեն բնականաբար կհասկանանք։ Շատ դժվար եւ տանջալից։ Տանջալից էր, աստորեն։ Այո։ Եվ առհասարակ դժվար է կենտրոնանալ անելիքիդ վրա, երբ որ 4 կողմից գոռում են եւ դու իրական չգիտես ինչ անել։ Այո, ես այս դա եմ ուզում հարցնել, ճիշտ ասած, արդյոք այն դրսի մարդիկ, ովքեր ծինան եւ մնացած խմբի անդամները, որ անընդ մեջ փորձում են կարծես ուժ տալ եւ ընդհակառակը աջակցել, ոչ թե խառնել, բայց դա նույն ազդեցությունն է ունենում, թե ընդհակառակը ավելի խճճվում են, խառնվում են։ Խճճվում ես, եթե շատ տարբեր բաներ են ասում եւ լավ չի լսվում այդքան, իսկ օրինակ այնտեղ, որտեղ ես այս խաղում ինչքան հիշում եմ, որտեղ եղել եմ, այնտեղ վատ էր լսվում, այսինքն ինձ չէին խանգարում, որտեղ վատ էր լսվում։ Շատ լավ, ուրեմն Արամեն այսօր թեթև կթրջվի, Նազենին այսօր թեթև գլխի վայր կպտտվի, թե ինչպես դուք կտեսնեք, ինչ կլինի Լուիզայի հետ այսօր։ Լուիզան
տարվա իր եթերային կյանքում, երևի թե այնպես ոնց որ կներկայաներ օպեներանց, երևի թե չի ներկայացել, որովհետև ամբողջությամբ սուրճի ու տարբեր հեղուկների լորձոտ ինչ-որ զանգվածների գոյակցություն էին ամբողջ մարմնով մեկ, բայց իմ համար դա ամենահմայիչ տեսքերից մեկն է, չգիտեմ, որովհետև այդ ամենը բարի ու լավ էմոցիաների արդյունք էր։ Շատ լավ, Շպրոտ, խնդրեմ ձեզ խոսափողը փոխանցեմ։ Շնորհակալություն, շնորհակալություն։ Իդեպ ասեմ, որ Շպրոտը հակել է իր վիպուսկնոյի հագուստը, զգեստը և եկել է այսօր։ Պաստորեն, սա քո համար ևս մեկ վիպուսկնոյի կարծես թե այսօր եղավ։ Իհարկե, ինձ համար տոն է գտնվել Արմենիա հեռուստաընկերությունում և ես առիթից օգտվելով շնորհակալություն եմ հայտնում նման հնարավորության համար, որ ես մասնակցեցի այս հրաշալի պրոյեկտին։ Իսկ դու ինչ վիճակում ես հայտնվելու։ Կհիշես ինչ-որ բան։ Այո, ինձանից չէր պահանջվում շատ ֆիզիկական աշխատանք, նենց թեթև, ինձ մոտ ավելի շատ մտավորներ են դեպքում։ Հա, ամեն ձերքերը չդողալներ ամենակարևորը։ Հա, պաստորեն օգնեց ինձ իմ չխմելը, չնայած Նազենին միշտ պնդում է, որ խմելը կապ չունի, բայց ինձ հետ կապ ունի, եթե ես խմեի, ասենք, հաստատ կդողայի հաջորդ օրը, բայց պարքաստո չէի դողում և կարողացա փորձությունը հաղթահարել։ Դե ինչ, հարգելի հեռուստադիտողներ, հիմա արդեն եթերում Ֆորդ Բոյարի հերթական խաղն է, մենք բոլորս միասին կմնանք այստեղ, մեր տաղավարից կհետևենք ձեզ հետ միասին խաղին և խաղից անմիջապես հետո վերջում կրկին կվերադառնանք և ընդամենը 2-3 րոպե ուղղակի կտեսնեք մեր մասնակիցների դեմքերը, երբ որ նրանք արդեն կդիտեն կավարտեն խաղը։ Դե ինչ, թերևս չէ, Սոֆա, եկել է ժամանակը դիտելու։ Այժմ դիտենք, կարծում եմ դա ավելի է բոլորի հետաքրքրում, այնուհետև կզորուցենք նաև հույզերից և զգացմունքներից։ Այո, կզորուցենք հույզերից և զգացմունքներից։ Հարգելի տիկնայք և պարոնայք, Արմենիա թիվի եթերում Ֆորդ Բոյար հեռուստախաղն է։ Նազենի Հովանիսյան, 26 տարեկան։ Միշո, 24 տարեկան։ Անի Թովմասյան, 30 տարեկան։ Արամե, 26 տարեկան։ Լույզա Ղամբարյան, 31 տարեկան։ Իսկ հիմա ժամանակն է խմել J7, դե ինչ, պատրաստ եք, ժամանակը գնաց։ Բարև պարոն Բոյար, մենք եկել ենք, կարոտել ենք քեզ շատ։ Բարև ձեզ, ես ես եմ շատ կարոտել, ես ինչ հետաքրքիր մազիս աներված կես արե։ Լավիկն է։ Ինչ-որ մի քաղաքական աշխատ գործիչին ես ինձ հիշացնում, ինչ-որ մի պետության։ Հայ աղջիկ։ Հայ աղջիկ, մի քիչ ավելի բաց։ Գիտեմ, Գրիգորյան, հա։ Գրիգորյան։ Յուլեն։ Հա, Յուլեն, մեր Յուլենա, ոնց։ Շատ լավ, նոր մասնակիցներ ես բերել ինձ համար։ Հա։ Շատ լավ։ Сегодня прям могу даже гордиться, честно скажу. Лучший. Овкерен. Ты видишь Луиза Нова? Драматическая актриса театра имени Гапланяна. Город Ереван. Самая красивая актриса, одна из самых красивых актрис Армении. Секс-символ, можно даже сказать. Это можно сказать? Да. Хорошо. Ну, понятно, что когда я перехожу к Назене, ничего другого вообще сказать не могу. Потому что помимо того, что она тоже драматическая актриса, невозможно не сказать, что вот если бы выбрали лицо Армении, как лицо Франции выбирает Марианну, то наверняка это должно было бы быть Назене. Спасибо. Назене. Ну, а Раме на самом деле это единственный человек, который во всем постсоветском пространстве может подвинуть всех певцов, потому что когда он выходит на арену, дальше только лестница. А Раме самый высокий. Киркорову в подметке не годится, поэтому Раме не только самый высокий артист Армении, но еще и самый голосистый. Поэтому давайте поприветствуем Раме. Ой, я чувствую, глядя на меня, сегодня много нового о себе узнал. Да. Ну, что касается Мишо, Мишо это наш ответ Тимати, Эминему и всем на свете, потому что он является...
двигателем армянского R&B. Ну, когда армянское R&B завоюет мир, американское R&B закончится. Вот. Ну и последний в нашей группе стартует сегодня Шпрот. Не думайте, что это говорит о том, что она холодна. Наоборот, ее дополнительное имя, кличка, скажем так, называющая своим именем, говорит о том, что она очень горячая женщина, и она приехала сюда выиграть. Да. Да? Да. Какой у нашей команды сегодня клич? Уреман Зроинасун Ереков. Инасун Ерек. Инасун Ерек. Инасун Ут. Хава! Ես ամրոցս ենց բան չի տեսել հելը, տեսնեմ ինչ է լինելու վերջը, դե ես Պասպարտուի մեկ և Աղարշի հետ մենք պատրաստեք սկսում ես էր վախաղը, եթե դեմ չեք, Մուսե Պարտուշ, սկսենք, կարելու վերջում սենց ծիծաղայք, խնդրեմ, գնացին. Եկավ պարոն բոյարը, տեսեք, տեսեք, ես ինչ լավ մարդի ես պարոն բոյարը, լավ, սիրում, կողտա, դու իզուր ես մեկ-մեկ վերադարնում, կարաս ստե մնաս, դե երեկոան ընենց հետաքքիրա չես պատկերաստում, մնեց փորձություններ կեզ կարաս պասի, գիտեք ինչ, քանի որ սա առաջինա ու ես կարծում եմ դուք չեք պատկերաստում հլը ձեզ ինչ է սպասում, դրա համար ես կարաճարկեմ Հիշո հենց կեզ յանեց ես սկսենք, հայո, մեթե կարելի ամ, ուրեմը ուշադիր, դե ինչ, կար միան ծանկանամ ձեզ հնարավորություն ամենի չանեք, պատրաստ ես, ժամանակը գնացիք, դանք, ուշադրություն, հիմա տեսեք, Միշո ենա, Միշո աստիճան, Միշո, բացացի, բարցրացի, Апер, бърни у гена! Бърни ви дъркеверов педалнери, на две педали сразу! Давай, гена! Деси кише! Гена, гена, гена! Кшик, шик, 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 шик! Шик, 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 шик! Аз так вот! Еттега, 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 путиан, Афганистанас! Шаржа бума, байц, гушка не се, Афганистан! Просто, Дэвид Копперфилд так дыхает, глядя на Мишу! Мишу, давай, давай, дай то место! Все! Հանգստացի մի քիչ Ինչքան առաջ առաջ շարժի կաննա ծանկալ են ուսում հրա Միշո սպակոյնը վրեմյա ես Սսի ասեմ Միշո Վրեմյա ես Մաքսիմալ առաջ շարժի ապեր Հա Հանգստանալուս վրծնա Ուշադրություն առաջ Գնա գնա Միշո Դավայ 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 Գնա Ոտերով շարժի քեզ օգնի Ամիշ քիչ մնա Ժամանակ ունես Поднимайся, бери рукой, поднимайся, бери рукой. Рукой, чай, Миша, чай, чай. Мика, а, все, выходи, да, все, да. Ну что, ты понимаешь, что мы все время переживали, что человек, который не умеет. А ты... Верчусь, скатасил, Ангел. Верхак, дайся. Мы сомневались. Ну что? Паспорт уже. Наси. Դե ինչ շատ լավ սկիզբ, շատ լավ սկիզբ, սենց որ սկսել եք, ոսկուս վերջը ոնցով տալու եք, դե ինչ, փորձենք, աղջիքները շատ են ձեր մոտ այսօր, շատ սիրնա, դե եկեք փորձենք, Նազենի ձեզնից, ես ինչ կամ հիշում եք, դու սեր ունեք դեպի ջուր,
Չէ, պատրաստ եք։ Որը սեր։ Հա, շատ լավ, սկսեցի։ Լավ, դու խո, քաղաքը ժամանակը գնաց։ Բաբշի չմտածես։ Мишо, я сказала, как сексуально вижу двое. Так, когда делала медный бренд. Шатара, Гель, давай, нормально. Все, Гнаций. Давай. Сирум, потому что здесь как раз не сложно. Выбираем одного, и один отвечает за все. Назели. Очень. Саскизбна. Картика в лямане чарчевома. Порчучан хамар, мека петка антерви. Мека петка хават петихет. У кого тяжелая рука? У обеих. Есть кузейнай, вордалини. Арамеду. Контрем модикацир. Арамиджан, главное не перепутай гвоздь с головой мастера. Потому что вдруг размер не соответствует. Сабаналине. Саварпет нам. Пайта ев мехера. Петка мехин хапек. Парберабаш. Мегду мег варпета. Хакс кселой варпета. Вор мегиц харвацит хето. Мехелер ивка капни пайтин. Найл кахти. Бать мег хахтана кедер баба каче. Ерко хахтана кидепку мяйк станак балан. Тернер тарелка. Контрем. Эскизм. Ага. Контрем. Нацик. Ага. Хима. Ты хипесу, ты... Ага, уже хипесу.
Պապետը հաղթեց, խնդրեմ. Հասկացեց, հա, ինչ եմ ասում դեր։ Ահա։ Երկում է կոգու տարամեն։ Բրավո։ Ինչ կապնենք։ Հերկում գնացիք։ Պաշպարտում են գնացիք։ Այո։ Ինչպես ես գալի։ Ես այստեղ ամեն ինչ անգիր գիտեմ։ Ու ես ուրիշ տեղ եմ արդեն։ Մամրոցն է։ Ես գիշերները զբաղվում եմ, տեղերն եմ մասնակցում, մտածում եմ, ինչ ես պատրաստեմ մի շաբաթենքում։ Գիտեք ինչ, միջև այս ամեն ինչը սկսելը ես կուզենայի, որ Նազենին վաղարշը տաներ և պատրաստեր մի ուրիշ փորձության։ Կարո՞ղ եմ իշան հետները գնա։ Չէ, վաղարշը։ Հետը կպայց կեզ վաղարշ։ Վաղարշ, նորմալը։ Ես վաղարշ են չորը տարբերակով ոնց է պայմանավորվել։ Լավալինելու, Նազ։ Հետ վարշոն շատ ապաս նիտղայա։ Ինչ ասեմ, խնդրեմ, հիմա ես կուզենայի, որ երկու հոգի ձեզնից, ով եք մտացում, երկու հոգի, ծինաջանով, դու շպրոտնա ուզում։ Так, ова, շպրոտը ու ուզա չիմ ասարձեր։ Մեկ այստեղ ուղակ ես փորձությանը փորձենք, խնդրեմ, լույզա ջան, խնդրեմ, ու մի ատետ տղը, Արամ է, դու ոնցով մի քիչ հոգնեցիր, հաղթեցիր, մի բանալի բերեցիր, երեքից արդեն երկուսը վերցրել եք, շատա, խնդրեմ, ու միշո դու, պատրաստեք, ժամանակը գնացիք։ Луиза, Луиза, сразу садишься на мешок. Петя, насти мешок и вра, Луиза. Насти, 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 насти. Леги меч баналина, тенца? Ха, тенца, ба, потихипи на белую точку, на белую точку. Смитал, ба, Петка, смитал. На белое, на белое, смитал. Смитал, ба, брни, смитал. Че, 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 палку держи, но бей по белому месту. Белый по белому, белый по белому, а? Белый по белому, чем? Белый по белому, тест белый где? Хафи, хафи, ай тенц, ай тенц. Спитаки, хафи. Спитаку, спитаки. Спитаку, спитаки. Спитаку, спитаки. Ай тенц, ай тенц. Еще, еще, давай, бэк. Давай, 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 давай. Хафи, хафи, давай, давай. Мужик меню, бьешь его, давай. Давай, давай, давай. Белому по белому, белому по белому, давай. Давай, силой, силой, изменил два раза, давай. Давай. Да, спитаки, спитаки, давай, давай, давай. Ха-ха-ха. А, ладно. Да,
Ջերշի, դավայ, ժամանակում ենք, դավայ, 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 բանալին չի տես, բանալին տես ու տես, դավայ, պասլետնի է, դավայ, դավայ, պասլետնի, դավայ, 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 հա, պասլետնի, դավայ, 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 Все, возвращайся быстрее! Быстро, быстро! Давай, быстро! Ключи, ключи, ключи! Давай, давай! Давай, давай! Давай, ключ! Все! Быстрее, быстрее! Ладно, мы должны втроем все-таки победить! Давайте, Игнатий! Давайте, давайте, держитесь! Առաս են որ բացեց երկրորդը, բանալին էր մեջը։ Եղիր ուշադիր, հիմա դու պաստորեն պետք է այս հեծանիվով, պետք է հեծանիվի կշես ոթում, ավերին ասեմ, դու պետք է լինես թարս ոնց որ և կարս։ Գլխի վայր։ Այո, ճանապարհին հանդիպելու ես երեք դրոշակներ, բացելով այդ դրոշակները այնտեղ գրած են լինելու ամեն մի դրոշակում մի թիվը լինելու, որը դու պետք է հասնես գորաս կոթի մակիսներին, որը բացեն փոքր արկղը, բայց այդ արկղում գտնվում բալանին, բայց նա չորս թվից է բաղկացած, երոր դրոշակի վրա կավ երկու թիվ, որը մեկը դու կտեսնես, մեկը ոչ, կոթի մակիսները պետք է տեսնեն, հասցնեն գորան, որ բացեն, և դու ունես այդ ամենիչի համար երեք րոպե, դու պատրաստ ես, Նազենի պատրաստ ես, պատրաստ եմ, հապայց մեջքս պոքվում, Նազենի ուշադիր, պատրաստ ես, գնացիր, Նազենի, Նազենի, դավայ, ակուրատնա, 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 առավը, իդի սուգա, դավայ, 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 հեծ հասնեմ, դրոշակին կասեք, դավայ, ռուկոյ ձյորգը, ռուկոյ ձյորգը, ասար, ասար, նայի միատ մեկ, դավայ, դավայ, շուչուչուչ, այդքան էլ չի ու, դավայ, դավայ, կշի, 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 ապրես, կանի, ապրես, ահա, այդ ես համար, որձի արձակ ես, Արիստեղ, արի, իշե նիմնոգը սիտա, դավայ, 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 Մոմաջյան, դավայ, ապրես, ապրես, դավայ, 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 երկու ձերքով, դավայ, դավայ, երկու ձերքով, դենցյով, դավայ, դավայ, ահա, դվա, ահա, հիմա Ստեխանի, դվա, տեսնում եք, դավայ, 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 Наконец-то на Зене принесли.
планам в очередной ключ. А Фрэнк Джан! Это по... На сцене, посмотрите, она не только красивая, но она еще и спортивная, потому что это вот состязание выиграть практически невозможно, если у вас проблемы с координацией. Нас посмотрите, браво. На велосипеде задом наперед проехать и все открыть. Браво, на Жене, браво. Теперь, если будут искать девушку Бонду в Армении, то они знают, где ее найти. Это на Жене. А я... Браво, на Жене, браво! Попадуем на Минаси. Ինչ ամնացա ձեր թիմից, Տինա ջան։ Ինչ ամնացա։ Միգուցե դու էլ փոխվես իրանցից սկսես։ Ես ուզում եմ։ Շատ լավ է։ Իմ կարծիքով պետք է հնարավորությունները կմեծեն։ Ну ես ուզում եմ լավ տրեներ։ Դու կարող ես։ Ես ասում եմ, եթե դու օրինակ երեկոան մնաքս, թե հնարավորություններ կա, մեկ ահագին փորձադաշտեր կան։ Թե ինչ մնացել է երկուսով։ Անկամ չգիտեմ ինչ ասեմ։ Երեկո։ Նազանի։ Անաշխատ։ Մաստեր երկուսով է։ Նազանին, այո։ Դժվար փորձություն էր Նազենին, բայց ոչ միայն այդ բարդ հնարքները ինքը, իսկ դուք ինչ հնարավորություններ ունեք, ես կուզենամ հենց երկուսով, որ Տինան մնա մենակ, պետք է լինի հնարավորություն, որ դուք մենակ մնաս։ Պարոն Բոյը։ Հա, մեկ Տինա հետ քո հետ խոսալու բան ունենք ահագին, ես ուզում էի պասպարտույի մասին քեզ պատմել, շատ լավ, դուք պատրաստ եք, ահա և Նազենին ապրես։ Շնորհակալություն, դու գիտես։ Էլի մենք Տինա հետ մենակ չմնացինք, դե ինչ խնդրեմ երկուսով։ Ժամանակին շատ ուշացեք, դուք պատրաստ եք, պատրաստ եք, ժամանակը գնաց։ Поведитесь, вернитесь! Араме, иди в ту другую сторону, Араме! Так будет удобнее, поменяйтесь местами! Араме! Тегелов, Тегелов, похвы! Вирш, брат, стоп, вернись! На другое место иди, на другое! Айбенс, поменяйтесь, ага! Слушай дальше, Мишо! Фу, Мишо, говорю, Араме! Поднимайтесь, берите эти две штуки одновременно! Ручки, какие дверцрек! Готовы? Давайте, давайте, сейчас на себя. Тяните и спускайтесь, Араме. Тяните и спускайтесь. Араме, тяните. Араме. Тяните, Араме, слышишь меня? Араме. Шарик надо взять вначале. Араме, шарик, руку протяни, шарик возьми. Араме. Там шарик есть, хорошо. Значит, берете, Араме, спускайся. Давай, давай. Спускайтесь, Араме, спускайтесь. Держите в руке и спускайтесь. Давай, ага, айтан-цамар. Вниз, Аса. Быстрее вниз спускайтесь, так будет это двигаться. Давай. Ага, давай. Сама. Шарик должен упасть в лузу. Аскаму, Мэг. Шарик, то быстрее. Араме, вы когда спускаетесь, эта штука поднимается. Давай, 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 давай. Че, больше, больше. Давай, давай, давай. В угол, в угол гони. В угол. Араме, в угол, давай, в угол. Вниз, вниз. Давай еще раз. Сейчас смотри, Араме, ты рукой возьми шар. Рукой возьми. Ага, корова. Рукой сорви шар. Сорви шар. Кубок хитра. Идем. Кубок нам. Шар внизу. Вниз, вниз, давай. Сначала вниз это опусти. Ричатцы. Чи, должны держать, не должны отпускать. Ага, давай, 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 еще раз. Быстро, Араме, быстро. Кама, Араме, быстро. Все, выходите.
Ну это сложно, видишь? Бац хамаря арели кем верем. Че, я знаю. Мы кичеп ты барцанаинг. А я тебе объясню. Здесь нужно, чтобы два было сильных игрока. Ты все равно слабенькая. Ну где твои руки, где твои... Два, чтобы равноценно, понимаешь, мужика это делает. Бац барцанаинг, Артин. Уваки я чаржу на петканаинг. Очень слабо. Гнаци. Нет, а подождите, значит, что у нас осталось? У нас все равно три ключа есть. Ты смотри, сейчас ты один мужик остался. Три девушки, мы с тобой. То есть, если сейчас ты не будешь духов, то все, мы проиграем. Ирейков, инасун ирек, инасун ирек, инасун ут. Хова! Все, пошли. Ինչ ասեմ։ Մենք համարյա թե վերջի շարժումը սխալացավ։ Կարո՞ղ է դուք ինչ որ sense դուխով եք։ Ճիշտ ասած ուզում էի մի երկու բառով իմանալ, այդ ինչ եք դուք գոռում։ Դա ովո դա ինչ որ հավաքական Հայաստանում ինչ որ տենց տեղ կա երևի ձեր։ Ինչ մարդ կա։ Այդտենց մարդ կա, ինքը ձեզ ներշնչում ա, որ դուք հարդ։ Իրա հերախոսը համանա մեզ ներշնչում, որ ամբողջ ազգս զանգելու ա իրան ես։ Շատ լավ։ Ինչ կումիրն ա։ Հասկանալի ա։ Դե ինչ, դուք քանի գնում կճանում եք, ես անգամ չգիտեմ ինչ փորձություններ, ոնց հիսենք, այո, շատ լավ։ Բայց իմ կարծիքով հիմա դուք ավելի կճանաք շպրոտին, վաղարշ, եթե կարելի ա շպրոտին տարեք պատրաստեք։ Մնացիք երկուսով, անգամ չգիտեմ, Տինա ջան, միգուցե Արամ, դու հոգնած ես երևի այսքան բանից հետո, թե ոչ։ Ոնց ասեք։ Եթե դու պատրաստ ես։ Պարոն Բոյեր, ну немного объясни. Вот что лучше, это из Հավելավ աղջիկ գնա, թե տղա։ Եթե տղա, ես պատրաստ եմ, եթե աղջիկ նազոնա պատրաստ, միշտ տարբերակ չկա։ Իլի մարդի հետ։ Դուք հիմա այս տարբերակի մեջ եք, որ եւ դան փորձությունները, որ եւ աղջկան ա սпасում, եւ տղուն ա սпасում, դուք պետքա իմ կարծիքով ամեն ինչ փորձեք, ամեն ինչ նա այդ հնարքները ձեր բոլորի համար։ Նազենի, արի դու։ Փորձենք։ Հազարը մի անգամ շատ ամեն ինչ հասկանալի է, ուղակի պետքա հասցնել, ուղակի պետքա հասնել։ Չմոռանաս դու ունես 3 րոպե։ Տինա, ուշադիր, դու ունես 3 րոպե, ոչ ավելի։ Շատ դուք ունեք քանի բանալի, 3 բանալի։ Փորձությունները վերջանում են, ձեր մարդիկ շատ քիչ են, քչանում են, ամեն ինչ քչանում, ա ուշադիր եղեք։ Շատ լավ, կտեսնեմ։ Դու պատրաստ ես։ Ուշադրություն։ Ժամանակը գնաց։ Նաժանդուխով։ Давай, духов. Эйна, на, а, Эйна, на, Эйна. На, залезай, залезай, залезай. Еще мы с вас мы явили в чат. А, давай, вперед. Брни каши, брни каши. Брни каши, брни каши, ага. Сен цамар, гнар. Слупен чанес, аменич. На, завели в чашу чанес, хава чанес. Гыну мыс, хаси, хаси, минче верт, панелин. Панелин, вертру, гали эстех. На, за те цагирка, цагир из чес, варнамун, те цагир чка. Да, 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 да. Давай. Давай. Шаплава, где же ты фармара, апрес? Штаны эластичные, как легкие. Да, да, да. Ага, ты сама. Давай, жаманакуне. Нажан, кес хат, жаманакуне. Кес хат. Знаешь, что ты ей потом скажешь? Потом она может тебе так соскользить прям на поле, понимаешь? Подожди, надо еще по этой сети. Вернуться, да. Наш мороза ниндзя петка вейрадарнар. Майс вейрадарнар авени эшта. Давай, давай, жаманакуне. Шортики дверага настать, хейт галут, вор эш цела. Ага, ага. Ասելես, ապրես, նաս, ժամանակը քիչ է շուտ արա, ցավը տանեմ։ Դավայ, ջաննա, դավայ, դավայ, բրքի։ Դավայ, նաժենի, դավայ։ Դա туда выйти, чтобы не должна так спуститься. Пальме, мы если она не спит, мы её потеряем, понимаешь? Лучше она туда и не выйти. Назека мне окамни те, ջաննա, քիչ։ Давай, давай, нажми, давай, ջաննա, давай. Не камни. Не, не камни, нажми. Давай, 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 давай. Ага, давай. Поворачивайся, пытайся влезть. Давай, нажми, давай. Давай. Наш жаманака верчатцав, наш жаманака верчатцав. Держись, Назени, ладно? Держись. Ну и гнаться.
как бы ни закончилось это испытание, самое главное испытание мы уже прошли. Տես ինչ է սանումը տեղ ինչ կանել։ Արամ է, ուշադիր ինձ լսի միջև մտնելը։ Ուշադիր լսի։ Լսի ինձ ուշադիր միջև գնալը։ Դու պետքա հետևես Լարին։ Սառնա ջուր։ Ոչինչ, ուշադիր լսի ինձ։ Լարով պետքա իջնես ներքև։ Հաղթանակի։ Լսում ես ինձ, Արամ է։ Լսի ինձ միջև վերջ։ Չի գնում ժամանակը։ Ես ժամանակը հենց չի սկսել գնալ։ Դու ինձ լսի միջև վերջ։ Լարով պետքա գնաս։ Լարը ամրացված է մի սարկ։ Վերջում, ամենավերջում այդ Լարի վերջում։ Սարկը կլինի քո ձեռքում եւ դու կկանաս բացես այն տուփիկը, որտեղ կգտնես կոդը, որը պետքա հասցնես գորաս, որ շպրոտը ստե հասցնի բացի։ Եվ ամենակարևորը չմոռանաս, որ դու այնտեղից եթե գորաս, մենք քեզ կարողա չլսենք, դու մի քիչ պետքա մոտիկանես եւ ավելի բարձր գորաս։ Մեկ եւ երկրորդը չմոռանաս, մեկ-մեկ շունչ կասա, ժամանակը գնաց։ Ага. Давай. Араме, нормально все? Господи, вот так. Лучший из лучших мужчин, просто Надежда Армении, кинофон. Шанчу, Мэйс? Шанчи, шанчи, айтра. Лесу, Мэм, есть кейс. Хэнс, катнес, гора. Если бы сейчас, конечно, снимали фильм с участием их Фиандра, наверное, даже кастинг проводили. Надо было понятно, что это будет Арам. Араме духом! Давай, Араме, вся Армения за тебя помесь! Ты мой их Фиандр, Араме! Арам, шинчи! Держись, Араме! Шинчи! Молодец, парень, а? Смотрите просто, что вытворяет. Мутнума, мутнума, в другую сторону иди. Араме, в другую сторону. Гана, мюску гана. Давай, да, да, да. Чистый сгану. Давай, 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 ага, давай. Давай, дошел, дошел. Давай, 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 браво. Сложнейшее испытание, одно из самых сложных испытаний Форт Боярда. Все его боятся, у нас в команде никого не осталось. Просто залазь, потому что просто невозможно. Да! Вот дошел, дышит, открывает. Вот совсем чуть-чуть осталось, будем надеяться, что он успеет. Ну-ка, ну-ка. Араме прошел практически все испытание, одно из самых сложных. Вся Армения сейчас поддерживает Араме, потому что, конечно, так мы еще никогда не переживали. Араме. Все, Кандай, консоль. Давай, Кандай. Все, ура! Давай, Араме, давай. Услышим ли мы его? Гора, ничего не нужен. Давай, давай, он должен. Кричи! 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 Гора! Давай, гори! Гори! Мэг, я Дерек Чорс! Мэг, я Дерек Чорс! Мэг! Мэг! Мэг, я Дерек Чорс! Эрек! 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 Чорс! Чорс, давай, баци! Чорс, чорс, баци! Мэг! Мэг, я! Мэг! 1, 7, 3, 4, дергай! Дергай, ахчи, дергай! Давай, давай, быстрее, быстрее, давай, давай, рви, давай, быстрее, давай, давай, рви, ахчи, рви. Все, друзья, это невероятно, то, что сейчас произошло. Араме достал ключи. Браво, этого вообще не было. Рви, ахчи, рви. Не, ну такого не было просто вообще давно. То, что ты сейчас, конечно, сделал. Это вообще, это невероятно. Все, Гнатенька, Араме придет. Гнатенька, давай. Давайте. Давай, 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 давай. Пойдем, пойдем с нами. Да, пойдем.
Да. Իս միգուցե ձեր նշանաբանն է ինչ-որ սխալ աշխատում։ Ինձ թվում է շատ լավ աշխատում է նշանաբանը։ Դրա համար եք դուք մնացել մենակ։ Մենք ուժեր ենք լինելով մենակ։ Դուք դոմինոյից չեք վախում։ Վախում եմ։ Դոմինոյից էլ եք վախում։ Միգուցե սպասենք Արամենկա, թե դոմինոն փորձենք։ Просто Арамен уже наша счастливая звезда. Где бы он ни был, чтобы он за нас болел. То, что сделал сегодня, дайте встретим его аплодисментами. Браво, браво, Арамен. Герой Армении. Ничего зумек, ни мамрюцу манумек. Так лорвумек, кецумек, дегеров, попумек. А вы не кузум так лорвенк? У Ирок дачишь кабинет, ротев? Хангару. Шатер хангару. Ирок? Ай. Ничего дарчан вац не идет. Ты селез? В какой-то момент просто было понятно, что он уже захлебывается. То есть да. Реально, это сейчас не как бы, да, мы не придумали. То есть был момент, казалось, что все уже не выплывет. Венчарац. Дикая пергей шпорт, тегам, да, как для вас. Искима хатрем шпорт. Анце карра, чарю. Цераны крут, зеночка, пнек уша дилерек. Рэм дук петка денек айстех, ва пети хет, мек мек доминонера. Шат парс. Ев умот арачина, Ընգնի և ջարդվի, նայք կպարդվի, հասկանալի է, դոմինոները ուշադիր նայեք, իյանց ծեղերը միքի ճուղիղ են, հարդ են և ոչ հարդ, դուք պետքա զգակ, որ տեղով եք դնելու, եղավ, ես կխնդրեմ, որ վարպետը ծուստաբանալին Очень аккуратно, слушайся. Шаманаконец, не спеши. Очень аккуратно. Потрогай все концы. Какой конец лучше станет? Шпорт. Лысинец. Отскомов шпорт. Лысинец. Аскан мыс. Аскан смысла. Так, а, так, он пойман на яна, ага.
դժվար կլինի, հա։ Միանգամից պետք է գնես գիտես։ Չի կարող ստենց։ Ուրիշ տեղ փորձի, հա։ Չկարող է դնց, ուպի դնց։ Անես մեկն է դնց, իրան ուշով բարդանց է։ Սնաց հատա։ Մի, մի բլար, ոչ ինչ, ոչ։ Շատ ես դողացնում, թուլացրան, թուլացրած է, լարել ես, ապրես։ Ես պապանայումը, ես պետերցինում։ Ապա, վերջ։ Վերջ։ Հետեր, պարոն բույակ, դի պանիման, շտո ու նաս պյած կլուչի, ու նաս պյած կլուչի։ Մերոս բիյանիքով, ինս ու երեկ, ինս ու երեկ, ինս ու երեկ, հանա։ Դե ինչ, կանդի բենք ներկևա։ Գնացինք, գնացինք ասպարտում։ Հավով! Դա, դատովը կորձվա ես դեմ նոյնի միզիլ, դվա չիվանեք ասալաց կամանդի, մի պյած կլուչեք նաշրի սյասկի։ На самом деле, вот сегодняшнего дня Арама и Шпрот, они становятся настоящими героями. То, что сделал Арама, даже обсуждению не подлежит. Но ты понимаешь, что такое после этого вообще? Наши друзья! И выиграют! Вот, все вернулись! Миша, Луиза, Назани! Это команда, которая в полном составе подходит к воротам Форт Боярда. Клич пятью ключами! Наш клич 3-4! Դուք էլ ունեք ևս մեկ փորձություն, խնդրում եմ բերեք բանալիները տեղերը։ Ինգը բանալի, երկու հոգով վերջապես։ Ես գժվել եմ, ատկարիշտ է պրոստը նիվիրայատ։ Մի պտտացրեք, խնդրում եմ, սա սկիզմն եմ, խնդրում եմ կանգնեք։ То есть, если нам нужно будет снять армянский супер-боевик о том, как армяне захватывают мир, или наоборот, как они мир спасают, Армагеддон по-армянски должен быть именно с этой командой. Да. Бать дуэль пет кампай. Айо, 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 айо. Финалица, аплодисменты. Եթե հնարավորը պասպարտուին վաղարշին է վերցնեիք, ընդե արդեն որ ընդհանրապես բոլորդ լինեիք։ Իսկ հիմա ուշադիր, շնորհակալություն։ Մոնիկա, տարվա գրներին։ Իսկ հիմա տիկնակ եվ պարոնայք, լինեք ուշադիր, դուք պետքա շատ ուշադիր լինեք և կայնեք այն տարերի վրա, որ ես հիմա մոտավապես ձեզ կցուստամ։ Եվ քանի որ դուք հինք հոգով եք, և ստեղ ինգը տեղ կա, որ դուք պետքա կանգնեք, եթե դուք կանգնեք արագ և ժամանակին հասցնեք և ճիշտ տեղերը, այդ ժամանակ ոսկին կթափի և դուք կտարանաք կանեք, եթե դա չստացվի, ուրեմն ոչ մի բան չի լինի։ Ես երկար ձեզ չեմ կանացուց, դամ խնդրում եմ ուշադիր։ Կնդրեմ։ Կներեք, ես ավել չեմ կանացուց, դամ այս կամներ, որ դուք տեսար, դրանից ավել չեք կանացուց, դամ։ Բայց ես ձեզ կտամ
տախտատիկներ վաղարշ, եթե կարելի է։ Եվ այս տախտակիկները ես ձեզ կտամ, որ դուք վերջի վարկյանին փորձեք հասկանալ, որտեղ դուք պետք է կանգնեք։ Դուք պատրաստ եք։ Այո։ Այո։ Եղավ, շատ լավ։ Ուրեմն խնդրեմ տախտակիկները, խնդրեմ։ Вперед, времени ждите, пока города поднимете. Чем быстрее пойдите, тем быстрее сможете больше золота накрыть. Шута, а она где? Бие, ура, бие. Бие. Так, бие. Дерехек, бие, ура. Нас гордых ты камни, нас. Нас гордых, бие. То, что арабы сами подъемные из Армении, я знаю. Песня. Песня. Е, а я стерем есть. О, Арти, есть стер. Тур, ура, сунаем. Մոնիկա, պտտիր Վագրի գլուխը։ Супер хавер, я сказал тебе. Я сказал, как я сам, что сегодня среди нас родился каскадер. Это Араме. То есть мало того, какие бы крутасы он делал в воде, это пинчер Араме. То есть вот так вот, дыть, как, знаете, когда в кино стреляют, вот это, как я никогда не понимал, как перекручивается так, хопа, и всех вокруг убивают. Вот это сейчас показал Араме. Ишкамель из Тахурчи, Батис Капе, Шадлавейк, Болорет Хау. Анкап, Неранг, Ворчикарацан, Дузган, Талберт, Тегерец. Բայց դուք վերջում ձեր բանալին իջավ, Միշո, դու իզան տեսավ, ինքը գորում էր կեզ, դու գնացին ինք թրվում էր ասեր։ Միշոն վերցեր։ Բայց դուք ուշացակ դրամանակը։ Կարովա մեր մի կիչ մեր Ду король, это сел, вот как бы сумели выиграть, потому что вообще в Форт Боярд, если вот двое-трое попадают, ну как бы в заложники, все, дух команды падает, и уже варианта нету, чтобы двое выиграли. Вот на будущее другим командам, вот тук вонцор арецик, как вы выиграли? В один момент упал дух вообще-то. Бать, калеборе, вот Мишон Лавскс, тете в шарнаке. Шат калеборе скизба, чисто асуназани, вот в скизба, это результат шат дежвар порциону банали.
արդեն մնացածը կարծես բայց դուք ուրիշ փորձություն ունեք հոգեբանական մեր տրամադրվածությունը այո դերազա տոնը որ մենք այսօր ապրեցինք որ մենք հայ ենք որ մենք հայ ենք որը որ ամենադժվարը վերջում սպրոտի գործն էր որովհետեւ ամենաբարձինը պատասխանը սպրոտին բայց ես առաջարկում եմ քեզ այսօրվանից ասել դոմինո սպրոտ քեզ պետք չի ասել արդեն դոմինո հա Այսինքն դուք մոռացաք Նազենի ոնց անցավ այստեղ։ Арона, а в жизни часто приходится вот женщин так выручать? Потому что это, конечно, был супер джентльменский поступок. Часто в жизни так приходится? Когда приходится, выручаю. Эгав, шадляв, ты нам кишка мэк дуг воски тарем. Вагашна шад, ес зарману мэм, вагаши вон стогэцэ самым. Ну, больше 10 моя версия. Пейдж, най, кэндэх. Мэк, эрку, ирек, чёрс. Ерку, оков хагацин. Кеви 300, браво! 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 Но здесь удивительная вещь произошла, потому что команда, которая вот до конца, просто вот на последнее, знаете, изнемождение. Молодая гвардия, Искаруха Массе, ай, молодая гвардия, неуловимые мстители, как хотите назовите, но это реально вот команда молодости нашей, команда, без которой нам не жить. Арама, сейчас я буду думать, что ты телохранитель, а ты певец, докажи всем. И вот бана, отдышка, я как болерс мясо. А, има веркац, веркац и сенсами. Что на им. Узумек парек кочарик, дзер хахтанакац кочарик, вот это духи доко. Ми намак, ми хампур, ми бахри, дуизу, сели спасли кедаму, козим горе кедаму. Цанок герка, я сара чуцуне мугалек. Дейдам, стей чудес, ганди пекни капати. Адьо лучше, стей чудес. Դաժան և ծանր փորձություններ անցնելու համար բոլորին պետք է ունենալ շատ էներգիա։ Եվ իհարկե ամուր առողջություն և բարձր տրամադրություն, որն իհարկե ապահովում է մեզ J7 100%-անոց բնական հյութերը։ J7 իմունո, ըմպեք և հաստատ կանցնեք բոլոր փորձությունները։